Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը երեք տվեց քաղաքական ուժերի ղեկավարների հետ խորհրդակցությունների շարքի մեկնարկը։ Հանդիպումների ժամանակ Նիկոլ Փաշինյանն առաջարկել է ստեղծել խորհուրդ կամ մարմին, ձևավորված արտախորհրդարանական ուժերից։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական խորհրդակցությունների մասին խոսել էր դեռևս ընտրության օրը կեսգիշերին։ Նա ցանկանում է լսել քաղաքական ուժերի պատկերացումները Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական կյանքի և զարգացումների վերաբերյալ։ Երեկն հանդիպում ունեցավ Հանրապետություն Կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի, Արդար Հայաստան Կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանի, Քաղաքացու որոշում Կուսակցության գործադիր մարմնի անդամ Սուրեն Սահակյանի, Բաբաջանյան-Շիրինյան ժողովրդավարների դաշինքի անդամներ Լևոն Շիրինյանի ու Արման Բաբաջանյանի հետ, ինչպես նաև Լուսավոր Հայաստան Կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանի և Ազատական Կուսակցության նախագահ Սամվել Բաբայանի հետ։ Վարչապետի պաշտոնակատարը Մարուկյանի հետ հանդիպմանը ափսոսանք է հայտնել, որ Լուսավոր Հայաստան Կուսակցությունը չի հաղթահարել ազգային ժողով մուտք գործելու շեմը, որովհետև Կուսակցությունն իր տեղն ունի և իր դերակատարումն է ունեցել վերջին տարիների քաղաքական կյանքում։ Մարուկյանն էլ արձանագրել է, երկրի ներսում միասնականությունը վերականգնելու իրենց օրակարգը պարտվել է։ Ափսոսում եմ, որ Լուսավոր Հայաստան Կուսակցությունը չի հաղթահարել ազգային ժողով մուտք գործելու շեմը, որովհետև Կուսակցությունը իր տեղը ունի և իր դերակատարումն է ունեցել վերջին տարիների քաղաքական կյանքում։ Փաշինյանը կարծում էր, որ 5% շեմը կհաղթահարի 3%-ից ավելի ձայն հավաքած Հանրապետություն Կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը։ Իր խոսքում վերջինս նախընտրեց ոչ միայն փոխադարձ հաջողախոսության հանդես գալ, այլ ներքաղաքական խնդիրների վերաբերյալ իր տեսակետները հայտնել։ Շնորհակալ եմ, շատ համոզիչ հաղթանակի համար, մեղնավոր աշխատանք։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ հանդիպման համար, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար և ուզում եմ ասել նաև, որ հետևում է ձեր կարուզարշավին և անկեղծ ասած շատ լավ տպավորություն եմ ստացել և ճիշտը որ ասեմ, մտածում էի, որ Հանրապետություն Կուսակցությունը կհաղթահարի 5%-անոց շեմը։ Սակայն նկատենք 5165 շարժումը, Ազատություն Կուսակցությունն ու ազգային ժողովրդավարական բևեռը մերժել են Փաշինյանի հետ հանդիպման առաջարկը, իսկ խորհրդարանական 5%-ի շեմը չհաղթահարած ԲՀԿ-ն և ՀԱԿ-ը, որը դեռևս պաշտոնական հայտարարություն չեն տարածել ընտրությունների վերաբերյալ, մինչև հիմա չեն արձագանքել նաև Փաշինյանի այս կոչին։